մեր կյանքում, հավաք դպրոց։ Հավականին հզոր մուտք եղավ Հայաստանում հավաք դպրոցը, փորձարկվեցին մի քանի դպրոցներում, համարվեց, որ դա դերական արդյունք է տալիս, և ստեղծվեցին համընդհանուր հավաք դպրոցներ։ Լավ է թե վատ է դա, ինչ դրական և բացասական կողմեր կան, արդյոք մենք բոլորս, նաև կրթական համակարգը, պատրաստ է դրան, թե ոչ, թե նյութատեխնիկական բազաներով, լաբորատորիաներով, թե ուսուցիչների պատրաստումով, և այս ամենի մասին այսօրվա Կենդանի Մատյանի էջն է։ Հավաք դպրոցներ։ Մեր հյուրերն են ավակ դպրոցի համակարգի դժգոհ աշակերտ Ամալա Մանուսաջյանը, Նալնե Հովանեսյան, կրթության գիտության նախարարության հանրակրթության վարչության պետ, Անահիտ Վարշյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Դավիթ Սահակյան, այբ կրթական հիմնադրամի տնորեն, այբ ավակ դպրոցի տնորեն։ Անի Մաթևոսյան, ավակ դպրոցի գոհ աշակերտ։ Եվ Նարեկ Շմոյան, այբ դպրոցի աշակերտ։ Այսուհետև Կենդանի Մատյանի շրջանակներում իր երաժշտական կատարումներով կուղեկցի Սերգեյ Այվազյանը։ Տիկին Հովանեսյան, ասեք խնդրեմ, քանի ավակ դպրոց կա Հայաստանում և բոլորն են պատրաստ իրոք այդ կոչումը կրելու, ավակ դպրոց։ 2008 թվականին կառավարությունը հաստատեց ռազմավարական ծրագիրը առանձին ավակ դպրոցների ստեղծման և սկսվեց այդ ստեղծման գործընթացը։ Առաջին տարում մենք ունեինք ընդամենը 10 փորձնական դպրոցներ, այսօր դրանց թիվը Հայաստանի Հանրապետությունում 107-ն է։ Այսօր դժվար է ասել, թե որ դպրոցն է կայացել և որը ոչ, բայց ունենք դպրոցներ, որոնք ընդունելությամբ իրենց արդեն տարբերվում են։ 3 տարի, դա քիչ ժամանակ չի, որպեսի վերլուծել անցած ճանապարհը, արդարացվել են կրթության գիտության նախարարության սպասումները ավակ դպրոցի ստեղծման արդյունքում։ 3 տարին շատ քիչ է այսօր արդյունքների մասին խոսելու համար, բայց պետք է ասել, որ այո, ծրագիրը իրականացել է, բայց արդյունքների մասին նորից եմ կրկնում, այսօր չենք կարող խոսել, բայց կազմակերպչական առումով ծրագիրը իրականացել է։ Շնորհակալություն, Տիկին Բաշան։ 2008 թվականի, ինչպես նշեց Տիկին Հովանեսյանը, այո, կառավարության որոշմամբ կառավարությունը հավանություն տվեց ավակ դպրոցների ռազմավարական ծրագրին։ Եվ կարդում ես, ես վերել եմ այդ փաստաթուղթը, այս փաստաթուղթը գրված է բավականին խելացի և տեսլական ունեցող փաստաթուղթ է։ Այս փաստաթղթին ես միանշանակ կողմնակից եմ, բայց այն, ինչպես իրականացվեց այս փաստաթուղթը, ոչ մի իրականության մեջ դժվար է եզրեր գտնել։ Հենց միայն այն փաստը, որ Տիկին Հովանեսյանը ասեց, որ առանձին ավակ դպրոցների մասին էր այստեղ խոսքը, այսինքն պիտի ունենայինք հիմնական դպրոցներ և առանձին ավակ դպրոցներ, դա այդպես չեղավ, այլ աստիճանաբար հիմնական դպրոցը մի տեղ ավակ դպրոց է անցավ, մի տեղ էլ ընդհակառակը մնաց հիմնական դպրոց, այդտեղ շատ բաներ փոխվեցին, և ամենակարևոր սկզբունքները, որ դրված էր ավակ դպրոց, ինչ սկզբունքներով պիտի ձևավորվի, դրանք 5 կետեր էին, ես ուզում եմ մեր հասարակությանը նորից, այո, ավակ դպրոցը ընտրելիս պետք է հաշվի առնել
առաջին դպրոցի աշխարհագրական դիրքը եւ հասանելիության աստիճանը տվյալ գոտու սովորողների համար։ Երկրորդ՝ դպրոցական շենքի վիճակը եւ հարմարությունները, դպրոցի ուսումնանյութական հագեցվածությունը, կադրերի պատրաստվածությունը եւ հինգերորդ կետը՝ դպրոցի ներգրավվածությունը բարեփոխումների գործընթացներում եւ հաջողությունները նոր նախաձեռնություններում։ Այսինքն դպրոցը ընտրելիս պետք է այս 5 չափորոշիչով ընտրվեին։ Հիմա ինչպես ընտրվեցին դպրոցները մարզվետարանների կողմից։ Ինչքան ջարդած վատ վիճակում դպրոցունեին, տվեցին ավակին հիմնական դպրոցները համեմատաբար ավելի ֆիզիկապես բարվոք վիճակում են այսօր, էլ երեխաներն էլ կարող են վկայել։ Երկրորդ, աշխարհագրական դիրքը բոլորովին հաշվի չառնվեց։ Շատ տեղերում, երբ գնում ես, տեսնում ես դպրոցը ուր է, նա պիտի համեմատաբար կենտրոնական տեղում լիներ, որպեսզի հեշտ լիներ բոլոր, հատկապես Երևանից դուրս քաղաքներում հարմար լիներ աշխարհագրական առումով։ Օրինակ Մեծամորի դեպքում քաղաքի ծայրին է, ծայրին, երբ որ կենտրոնում կա ավելի լավ կառավարված դպրոց։ Ինքս հաճախ եղել եմ շատ ավակ դպրոցներում եւ որպես ականատես եմ ասում կադրերի մասին։ Կադրերը բոլորովին այն դրամաբանությամբ, ինչպես որ գրված է, այսպես այստեղ այս փաստաթղթում այդպես չպատրաստվեցին։ Ունենք կադրերի սով, կարճ ասած, ավակ դպրոցների ուսուցիչները, ովքեր ըստ այս ծրագրի 20%-ով ավել պիտի վարձատրվեին եւ վերջապես, այո, իրապես նրանք վարձատրվում են, իրենք չեն անցել, այլ ճիշտ անցել են ինչ որ վերապատրաստման դասընթացներ, բայց ոչ բոլորը, եւ անցնելուց հետո էլ ոչ բոլորն են համապատասխանում իրենց մակարդակով ավակ դպրոցի պահանջներին։ Եւ ամենակարևորը, ժողովուրդ ջան, այս ռազմավարական ծրագրի սկզբում շատ հստակ գրված է խնդիրները ավակ դպրոցի առաջ, միջնակարգ դպրոցի ավակ դասարանների առաջ ծառացած խնդիրները, որոնցից մեկը որպես խնդիր ես ուզում եմ կարդալ, եւ դուք հիմա կտեսնեք այդ խնդիրը ինչպես է լուծվել։ Առանձին դպրոցների ավակ դասարաններում սովորողների սակավաթվության պատճառով չի ապահովվում կրթական ծրագրերի հոսքերի բազմազանություն։ Սա որպես խնդիր է դրված ռազմավարության մեջ, այսինքն ենթադրվում է, որ այս խնդիրը պետք է ավակ դպրոցը լուծեր։ Մենք հիմա կլսենք երեխաներից, լուծվել է այս խնդիրը, թե չէ։ Երեխաների թիվը այսօր էլ սակավաթվության պատճառով այն հոսքերը, որոնք երեխան որտեղ ուզում է խորանալ եւ նախամասնագիտական կրթություն ունենալ, չի ապահովում, որովհետեւ նույն խնդիրը այսօր էլ կա։ Շնորհակալություն, ես կարող եմ շատ խոսել, բայց Տիգին Վարդան, ստացվում է հետեւյալը եւ Տիգին Հովանեսյան, որ արտակարգ փաստաթուղթ է պատրաստված, բայց նրա իրականացումը բավականին թերեացած է։ Ես համաձայն չեմ դպրոցների աշխարհագրական դիրքի հետ, որովհետև երբ մենք քննարկում էինք մարզպետարանների հետ, չէր դրվում խնդիր, որ ավագ դպրոցը լինի անպայման կենտրոնում։ Շատ ավելի կարևորվում էր, որ հիմնական դպրոցները մնան կենտրոններում, որովհետև այնտեղ սովորելու են առաջինից 9-րդ դասարանցիները, որոնց անպայման պետք է ուղեկցեին ծնողները, եւ նրանց համար էր ավելի շատ այսպես հոգատարություն։ Իսկ ավակ դպրոցը ոչինչ, որ մի քիչ տարածության վրա կարող է լինել, որովհետեւ 9-րդ դասարանցիները պետք է գնային ավակ դպրոց, եւ որոշ տեղերում կա, բայց շատ քիչ տարբերությամբ է։ Այդքան շատ հեռու ավակ դպրոցներ չունենք, որ 9-րդ դասարանցին չկար։ Մնացած հարցերը, մնացած ինչ վերաբերում է կադրերին։ Բայց ինչու են գրել Տիգին Հովանեսյան, գրել ենք, կառավարությունը հաստատել է, հետո պարզվել է, որ գրել կենտրոնի մասին։ Չէ, բայց գրել է։ Հասարակական դիրքը հստակ կարդաց ինչ է նշանակում։ Դա նշանակում է սովորողների համար հարմար սովորողների եւ հիմնական դպրոցի երեխաների համար եւ ավագ դպրոցի, միայն ընդհանրապես դպրոցականների եւ տվյալ մարզին հարմար դիրք պետք է լինի հասանելիության աստիճանը տվյալ գոտու սովորողների համար։ Այո, այսինքն շատ հեռու չլիներ, որ երեխաները չհասնեին, դա էր պատճառը։ Դրա է, դա էր պատճառը, որ մենք գյուղերում, որտեղ միջնակարգ, որտեղ միակ դպրոցներ, մենք նրանց ձեռք չտվեցինք, որպեսզի այդ տարածությունը մեզ համար պրոբլեմ չլինի, եւ գյուղերում մենք թողել ենք այդ դպրոցները, որ նրանք մնան 1-ից 12 ամյա։ Իսկ չունենք այնպես, չի կարող հայտնվել այնպիսի 9-րդ դասարանցի, որը չգտնի ավագ դպրոց
որը իրեն մաչելի լինի հասնելու համար։ Հասկանալի է հետևյալը, որ կա ավագ դպրոց ստեղծվել է, բայց ըստ ինձ ձեր, այսպես ասած, բանավեճից ես հասկացա, որ բավականին խնդիրներ կան, որոնք լուծված չեն եւ պահանջում են լուծում։ Ասեք խնդրեմ։ Իհարկե։ Հիմա ես մի ուրիշ հարց եմ ուզում անդրադառնալ, որը էլի ինձ թվում է ելակետային հարց է։ Կա երկու տեսակի ավագ դպրոցներ՝ պետական եւ ոչ պետական։ Այո։ Կա արդյոք ձեր մոտ վերլուծություն, արդյունավետությունը, որն է ավելի արդյունավետ, պետականը թե ոչ պետականը։ Ուրեմն եւ ավագ դպրոցների համար կա այդ խնդիրը եւ հիմնական դպրոցների համար, այսինքն պետական հիմնական դպրոցների համար։ Այսօր այդ արդյունքները նույնպես չեն վերլուծվում, որովհետեւ նրանք պետական այդ ավագ դպրոցները նույնպես նորաստեղծեն։ Շնորհակալություն։ Ներողություն, մի բան ասեմ, այլի, ուրեմն գիտելիքների տեսավորման կենտրոնի կողմից մասնավոր եւ պետական դպրոցներում անկախ նրանից ավագ է թե հիմնական անցյալ տարի ուսումնասիրությունները իրականացվել են եւ ըստ այդ ուսումնասիրությունների թե մասնավոր դպրոցների մեջ կան փայլուն ու խայտառակ փաստեր, որ 100%-ով երեխաները մի մասնավոր դպրոցում մաթեմատիկայից երկու կտրվել են եւ կա հակառակը։ Ուզում եմ ասեմ, որ ասել, որ դեռ մեզ մոտ ոչ նայ է, այսպես կայացել մինչեւ վերջ, ոչ էլ մասնավորն է կայացել, չնայած ավելի շատ փայլուն մասնավոր դպրոցներ ունենք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ձեր կարծիքը։ Իրականում երկու տեսակերպից կարելի է արդյունավետությունը գնահատել, որովհետև ես Տիկին Հովանեսյանի հետ համաձայն եմ, որ 3 տարին շատ քիչ ժամանակ է, եթե մենք իրոք խոսում ենք արդյունավետությունից եւ որտեվ դա գնահատելու համար պետք է տեսնենք երեխաները ապագայում կյանքում ինչի կհասնեն։ Մենք կարող ենք նաև երկրորդ տեսանկյունից դա 5 տարի է պետք, որպեսզի փորձաշրջանը ասի։ 20 տարի է պետք, իրականում 20 տարի։ Տրվի, 3 տարին քիչ է, բայց եթե ի սկզբանե ճիշտ կառուցվի, այդ շենքը ճիշտ կառուցվի, բայց եթե ի սկզբանե ծուռ է գնում, հետո ո՞նց ակնկալես։ Այո, շատ կարևոր է այդ հայեցակարգը։ Եվ հայեցակարգը, որը կա, դրանով որպեսի շարժվեն առաջ։ Բա ո՞նց։ Ես կդժվարնա պետական դպրոցների փոխարեն պատասխանատալ, բայց լինելով ոչ պետական դպրոց, այդ դպրոցը ունի իր հստակ տեսլականը եւ հայեցակարգը հանուն ինչի է ստեղծվել եւ փորձում ենք այդ ուղությամբ շարժվենք։ Անշուշտ խնդիրներ կան, դու չես կարող ի սկզբանե ոնց որոշես այդպես գնաս, բայց կարևորը որ հայեցակարգային շեղումներ չլինի։ Պարոն Սարգսյան, ասեք խնդրեմ, դուք համարում եք, որ արդարացված է ավագ դպրոցի կառույցը։ Այո, կրթական համակարգում։ Այն ինչ կարող եք բերել տվյալներ, օրինակ ձեր ավարտողների 72 աշակերտ, այն ինչ դուք հետևել եք այդ աշակերտների ապագային, ընդունելվել են, չեն ընդունվել, ինչպես են սովորում։ Մենք առաջի տարին ենք գործում, դեռ շրջանավարտներ չունենք, 10-րդ դասարանի երեխաներ եւ 1 դասարանն ենք տասը։ Իսկ ասենք տարբեր տիպի մրցանակներ, տարբեր տիպի մրցույթներ։ Անշուշտ հետևում ենք եւ խրախուսում ենք մասնակցությունը այդ 72 աշակերտով։ Մենք հանրապետական փուլերում օլիմպիադաների ունեցանք 6 երեխաներ, որոնցից մեկը առաջի տեղ շահեց եւ երկրորդը երկրորդ տեղ, երկուսը։ Ներողություն, Նարեկը IV դպրոցի շրջանավարտ է, սան է։ Ասեք խնդրեմ, ահա դուք 11-րդ դասարան։ 11-րդ դասարան։ Ասեք խնդրեմ, ի՞նչ կարծիք ունեք ավագ դպրոցի վերաբերյալ։ Խոսքը գնում է եւ դրականի եւ բացասականի։ Նախ կուզեմ անդրադառնալ մի քիչ առաջ ասված կարծիքներին, դրանցից ամենակարևորը դիրքի մասին, որ պետք է դպրոցը լինի կենտրոնում։ Հիմա ավագ դպրոցը պետք է ապահովված լինի բոլոր անհրաժեշտով համապատասխան առարկաները անցկացնելու համար։ Բայց օրինակ սպորտի զարգացման համար, որը անհրաժեշտ է ավագ դպրոցի աշակերտին, որը ամբողջ օրը կարելի ասել գիրք է կարդում, ու նրան անհրաժեշտ է տարածություն սպորտով զբաղվելու համար։ Բայց խնդրում եմ ասել, ինչպես է հնարավոր կենտրոնում մեծ դաշտ ապահովել։ Այս տեսանկյունից ինձ մոտ չկա դա։ Մեզ մոտ, մենք Երևանի կենտրոնում չենք, ու մենք ունենք 8.5 հեկտար տարածք, որի վրա ինչ ուզենք կարող ենք անել։ Կենտրոնում նման պայմաններ ապահովելը գրեթե հնարավոր չէ։ Ճիշտ է, մեր քաղաքաշինության պայմաններում, երբ որ ամեն միլիմետր ծախում են։ Այո։ Դպրոցի ու մանկապարտեզ։ Այո։ Այդպիսի տեսանկյունից բացի դրանից, այդ տեսանկյունից ավելի հարմար է վերցնել մեծ տարածքներ քաղաքից դուրս ու այդտեղ կառուցել լավ դպրոց։ Բացի դրանից բերեմ միջազգային օրինակը, երբ լավագույն համալսաններն ու դպրոցները հիմնականում գտնվում են
մեծ քաղաքներից դուրս ունեն իրենց ընդհանուր տարածքը։ Կարելի ասել փոքրիկ քաղաքներ են քաղաքներից դուրս։ Այդպիսի տեսանկյունից ավելի հարմար է ավակ դպրոցը քաղաքից դուրս տեղակայել ու ապահովել հանրակացաններով երեխաների բնակության համար։ Ներողություն արեք։ Այդ դու սովորում ես ավակ դպրոցում, այ Կոնկրետ, քեզ ինչ տվեց դա։ Ես այբը ընտրել եմ, որովհետև այբը այս պայդրությամբ Հայաստանի լավագույն դպրոցն է։ Ինչո՞ւ ես դու գնահատում դա։ Ինչ ես այդպես համարում։ Այբում ես ստանում բազմակողմանի ու լավ կրթություն, որին հնարավորություն կտա հետագայում կայանալ։ Իսկ Շիրակացին կամ Կվանտը դա չի անում։ Այբում ես սովորում եմ ոչ միայն առարկաներ, որոնք ինձ պետք կան քննություն տալու համար ու հետագայում ինչ-որ տեղ ուսումը շարունակելու, այլ առարկաներ, որոնք ինձ սովորեցնում են մտածել։ Ես այբում անցնում եմ փիլիսոփայություն, հոգեբանություն, աստագիտություն, չնայած համարվում եմ հումանիտար հոսքով գնացող աշակերտ։ Այսինքն համալսարանից որոշ դասընթացներ են, հա, ներգրավված։ Մեր դասընթացների շատերը համալսարանի առաջի կուրսի դասընթացներին նման են։ Իսկ ուսուցիչները, այդ ով է դասավանդում ձեզ այդ բարդ առարկաները։ Մեր ուսուցիչները բարձրակարգ մասնագետներ են, իրենց գործի նվիրյալները։ Ու իմ հոգեբանության, փիլիսոփայության ուսուցիչները իրենք նաև դասավանդում են համալսարանում, իսկ աստղագիտության ուսուցիչը նաև աշխատում է Բյուրականի աստղադիտարանում։ Պարոն Սահակյան, ձեր ավարտողները ինչ առավելություններ ունեն սովորելու շարունակելու հարցում։ Իրավաբանական, որովհետեւ առավելություն չունեն, չկա այդպես բան։ Այսինքն աշխարհում ցանկացած լավագույն համալսարան ընդունվելու համար դու չես կարողանում պայմանագիր կնքել, որ ասես գրեջ, որ ավարտեցի, երաշխավորում եմ, որ դու այնտեղ կընդունվես։ Դա գալիս է զուտ գիտելիքից եւ այն արժեքներից, որ այդ երեխան ունի։ Եվ մենք համոզված ենք եւ ամեն ինչ անում ենք, որպեսզի դա այդպես լինի, որպեսզի մեր շրջանավարտները շատ լայն ընտրություն ունենան հետագա իրենց կրթությունը շարունակելու։ Այո։ Այստեղ նստած են երկու հոգի, երկու աշակերտ պետական դպրոցի, որոնցից մեկը կողնակից է ավակ դպրոցի, համակարգին մյուսը դեմ է։ Կարծեմ դեմը դու ես։ Ես կողմ դիմ։ Դու կողմ ես։ Քանի որ կողմի մասին շատ խոսակցություն եղավ, ես դեմին եմ գնում։ Ասա խնդրեմ, ինչու ես դեմ ավակ դպրոցին։ Իրականում ավակ դպրոցի գաղափարին այդքան էլ դեմ չեմ, այլ դեմ եմ այն ձևին, ինչպես ավակ դպրոցներն ներմուծեցին մեր կրթահամակարգ։ Իմ կարծիքով պետք է իրականացվեն այնպիսի միջոցառումներ, որոնք ավակ դպրոցին իսկապես հնարավորություն կտային կայանալու։ Իմ կարծիքով նախ պետք է ապահովեն համապատասխան շենքային եւ լաբորատոր պայմանները, որպեսզի աշակերտները հնարավորություն ունենային իրենց գիտելիքները, իրենց դասերից առավելագույն գիտելիքներ քաղելու։ Ես օրինակ սովորում եմ բնագիտական հոսքում եւ խորացված անցնում եմ քիմիա եւ կենսաբանություն առարկաները։ Սակայն քանի որ մեր դպրոցը գտնվում է ծայրահեղ շենքային պայմաններում, մենք ունենք համապատասխան լաբորատորիա, համապատասխան նյութեր եւ սարքեր, չեն կարողանում մեր իմացածը գործականում կիրառել։ Իմ կարծիքով շատ կարեւոր է, որպեսզի աշակերտը կարողանա իր տեսականում ստացած գիտելիքները կիրառել գործականորեն։ Եվ մենք ամբողջ դպրոցը մտածում ենք, թե որքան լավ կլիներ, որ մեր դպրոցը ավակ դպրոց հրճակվելուց առաջ նախ վերանորոգվեր պատասխանեցվեր ստանդարտներին եւ մենք հնարավորություն ունենայինք մեր դասից առավելագույն գիտելիքներ քաղել։ Համալա, իսկ ուսուցիչների որակը։ Ես շենքերի ասեցի պայմանները, այսպես ասած, իսկ ուսուցիչների որակից գոհ ես դու։ Ուսուցիչների որակից գոհ եմ, մեր ուսուցիչները ջանք ու եռան չեն խնայում, որպեսզի այն ծայրահեղ վատ պայմաններում, որտեղ մենք ենք սովորում, մենք հնարավորինս շատ բան սովորենք։ Այսինքն ձեր դպրոցի ուսուցիչները հերոս են, փաստորեն։ Լավ ոչ լավ պայմաններում լավ գիտելիքներ են տալիս։ Եթե մարդիկ աստիճանում դասեին անում, երկու աստիճան։ Եթե մարդիկ իմանան, թե մենք ինչ պայմաններում ենք դասանում, կարող եք համոզվացնել, որ մեզ էլ, մեր ուսուցիչներին էլ պարզապես գալի է մեդալ տալ։ Այո։ Շատ։ Տիկինովանեսյան։ Այստեղ հետաքրքիր միտք առաջացավ մեդալ տալու համար։ Ես ուրեմն ասեմ, որ շենքային պայմանները իհարկե կարևոր են եւ ավակ դպրոցի համար եւ հիմնական դպրոցի, բայց այսօր չենք կարող համատել 3 տարի առաջվա վիճակին եւ ավակ դպրոցների առումով եւ հիմնական դպրոցների առումով բավականին շատ դպրոցներ բարեկարգվել են, ջերուցվող դպրոցների թիվը բավականին քչացել են, ծրագիրը իր հետ բերում է նաեւ բարեկարգում, ծրագիրը իր հետ բերում է լաբորատորիաներով դպրոցների զինում, համակարգիչներով, էլեկտրոնային գրադարաններով եւ այն պարբերաբար կազմակերպվում է եւ այն դպրոցները, որոնք չունեն այդ ուսումնանյութական բազան, արագությամբ կունենան։ Ներողություն, այսպեսի մի տվյալ ես կարծեմ չեմ սխալվում, որ պետք է 2012 թվին լիներ 150 ավակ դպրոց, իսկ հիմա դուք ասեք նախատեսված էր, իսկ հիմա դուք ասեք, որ 107-ն է, հա՞։ Այո, 107-ն է։ Արդյոք, տեսեք, 1/3-ով քիչ է համարյա։
Արդյոք դա չի խոսում նրա մասին, որ իրոք մենք այնքան էլ լավ չենք պատրաստվել ավագ դպրոց ստեղծելու։ Ոչ, մենք պարզապես նախատեսել էինք այդ 155-ը, բայց որպեսի ծրագրի առումով, եթե ավելի շատ է լինում, մենք փաստորեն կարողանում ենք այդ շատ ծրագիրը կարգավորել, եթե մենք միջնաժամկետով քիչ դպրոցների համար նախատեսեինք այդ ծախսերը, հետո դժվար կլիներ, դրա համար մենք վերցեցինք մաքսիմում թիվը, որպեսի կարողանանք ունենալ մեր ուզած թիվը, մենք այսօր ունենք այդ 107-ը եւ այսօր այս պահին դեռևս բավարար է, մենք ունեինք ավելի շատ մեծ թիվ։ Անի, դուք կողմնակից եք։ Այո։ Հիմնավոր եք խնդրեմ ձեր մտքերը։ Մեր մարզում գտնվող Արջիտ Արտաշատ քաղաքում գտնվող մեր ավագ դպրոցը ճիշտ է չի գտնվում այնպիսի շենքային պայմաններում, որը պետք է ապահովեր ավագ դպրոցը, սակայն նշում եմ, որ ավագ դպրոցի ծրագիրը դեռևս գտնվում է փորձնական փուլում եւ 2015 թվականին նոր պետք է ավարտվեն այդ աշխատանքները, 2013-ից 14 թվականներին պետք է ներմուծվեն նոր նյութատեխնիկական բազաներ, սակայն ավագ դպրոցում ստացած այն գիտելիքները, որ ստանում են մեր աշակերտները, խոսում են այն մասին, որ նրանք գոհ են գիտելիք ստացված գիտելիքներից եւ այն ուսուցիչներից, որոնք ընտրվելուց առաջ անցել են հատուկ վերապատրաստում։ Շնորհակալություն, Տիգին Բաշխան։ Անցել ենք մի համակարգի, որը մեզ համար մի քիչ բան 12 տարի սովորել է դպրոցում։ Իսկ նյութատեխնիկական, գրականական, գրականության բազա ապահովված է դրա համար ըստ ձեզ։ Դերևս ոչ ապահովված չէ, եւ ես ինքս կողմնակից եմ 12 ամյակին, եւ ոչ մի, շատ լավ է, որ մեր երեխաները մինչեւ 12 տարի, այսինքն 18 տարեկանը դպրոցում են, եւ եթե մեզ հաջողվի իրապես լավ կրթություն կազմակերպել, մենք այլ հասարակություն կունենանք, քան այսօր ունենք։ Ներողություն, Տիգին Բաշխան, բայց ես գիտեմ, որ օրինակ արտասահմանում զարգացած երկրներում 12 տարի ուսուցանելը դպրոցում նաև տալիս է որոշ հմտություններ, որոնք նրանք շնորհիվ կարող են աշխատել։ Այո, հենց դրան եմ միտված։ Դա է իմաստը եղել հիմնականը։ Ավագ դպրոցի մեր մոտ էպես է։ Ռազմավարության մեջ գրած է նախամասնագիտական կրթություն։ Այսքան մասնագիտական կողմնորոշման ուղղորդող կրթություն, բայց այն փաստը, որ ավագ դպրոցներում դեռևս այսպես կողմնորոշված ծրագրեր չունենք համապատասխան դասագրքեր, ծրագրեր կան արդեն գրված, բայց դասագրքերը չեն ամբողջությամբ, որակով չեն, որակյալ չեն, բոլորը գիտեն, դասագրքերը դեռ չեն համապատասխանում, ամենակարևորը մանկավարժական ռեսուրսը դեռ չունենք մենք ավագ դպրոցում դասավանդող, ամենտեղ, ես չեմ ասում Երևանի մի քանի դպրոցներում, 3 չի առաջ օրը, Կիրակի օրը ես հանդիպեցի Դիլիջանի ավագ դպրոցի երեխաների հետ, եւ նրանք բաներ ասեցին Տիկին Հովանեսյան, որ դուք լսեիք, կթռնեիք, կգնայիք Դիլիջան, որ ավագ դպրոցի մաթեմատիզմատ հոսքում դասավանդող ուսուցչուին դեկրետ է գնացել եւ հումային տար հոսքի ուսուցչուն բերել են մաթեմատիկական խորացված թեկում ունեցող դասարանում դասավանդելու, եւ այդ երեխաները ասում են ամեն ինչից խոսում են բացի մաթեմատիկայից, ու եւ այսպեսի շատ-շատ ունենք դպրոցներ ունենք։ Ես մի օրինակ եմ ուզում հնչեցնել մեր հասարակության համար։ Ուրեմն ավագ դպրոցը ընտրվել է այսօրվա գործող թիվ 30 ավագ դպրոցը հատուկ դպրոցի հիմքի վրա, այսինքն նախկինում նա եղել է հատուկ դպրոց, այսօր դարձել է ավագ դպրոց, գրչի մի հարվածով գրել են հատուկ դպրոցը անվանակոչել ավագ դպրոց։ Ես մի կարևոր բանի մասին եմ ուզում ասել, սա մեր պետական պաշտոնյաների, ասենք համայնքի ղեկավարի, քաղաքապետի Երևանի, ով որոշում էր, թե որ դպրոցը, իր ապապետական մոտեցման մասին եմ ուզում ասել, քաղաքապետը, որ որոշում է կայացրել հատուկ դպրոցը ավագ դպրոցի տալ, դա առնվազն հանցանք է գործել կրթության նկատմամբ, որտեղ հաստատ այդ դպրոցը, որը եղել է հատուկ դպրոց, ինքը չի կարող ավագ դպրոցի ռազմավարությունը իրականացնել, եւ
Տիկին Հովանեսյանը շատ լավ գիտի, թե այնտեղ ինչ պատմություններ եղան։ Այսինքն փաստորեն այն դպրոցը, որը ինչ որ առումով չի կարող տալ բարձր որակի կրթություն, դարձրել են մտավոր թերի զարգացած կամ չի կարող դառնալ ավակ, բնականի դարձված է ավակ։ Պիտակներ չդնենք, բայց հատուկ դպրոց նշանակում է հատուկ դպրոց։ Ավակ դպրոց նշանակում է ավակ դպրոց, որտեղ պետք է ըստ ռազմավարության, որոշակի, այսինքն կրթության որակ մենք պիտի տանք, նախամասնագիտական կրթություն պիտի տանք, պիտի ապահովված լինի այդ դպրոցը ամեն ինչով, ինչպես ասեց Ամալյան, բայց այդ դպրոցը, և այսպիսի շատ դեպքեր կան, հատուկ դպրոցը այս մեկն է, բայց կան դպրոցներ, որոնք պարզապես իրենց պոտենցիալով, իրենց ունեցած մանկավարժական կադրերով այսօր ավակ դպրոցի ռազմավարությանը չեն համապատասխանում։ Կրկնուսույցը բա, մենք ավակ դպրոցի ինստիտուտը մտցրեցինք, որպեսզի 3 տարում երեխան պատրաստվի բուհ ընդունելու, և կրկնուսույցի ինստիտուտը վերացնեինք, բայց եկեք հարցեք երեխաներին։ Փաստորեն իրականությունը հետևյալն է, որ վերջի դասարաններում կամ դասարանում շատ քիչ աշակերտներ են իրականում դասը այցելում, այլ գնում են էլի հին ձևով պարապելու այն առարկաները, որոնք իրենց ընդունելության համար հանձնելու են։ Փաստորեն ավակ դպրոցի կարևոր նպատակներից մեկը, որը պետք էր վերացնել այդ համակարգը, չի վերացրել։ Իհարկե ճիշտ է Տիկին Բաշյանը, որ եղան դպրոցներ, որոնց բազայի վրա ավակ դպրոց ստեղծելը շատ դժվար էր, այսինքն իսկապես տրվեցին մարզպետարանների կողմից այնպիսի դպրոցներ, որոնք չունեին մանկավարժական բառը փոխարինեցեք շատ դժվար բառը։ Հանցագործություն չէ այն առումով, կրթության նկատմամբ հանցագործություն է։ Բայց շատ կարևոր մի փաստ ասեմ, նույնը 30 ավակ դպրոցում օգոստոսի 25-ին և միջև հիմա շարունակվելու են ուսուցիչների մրցույթները, այսինքն միանգամից նաև փոփոխություն տեղի ունեցավ այդ դպրոցում մանկավարժների։ Այն մանկավարժները, որոնք չէին կարող այդ դպրոցում աշխատել, իրենք իրենց կամքով հեռանում են դպրոցից, և մրցույթի արդյունքում նույն այդ 30 դպրոցում ընտրվել են այսօր լավագույն ուսուցիչներ։ Այդ որտեղից հայտարարություն է արվում այսօր մրցույթի կարգ ուսուցիչների քանակը բավականին հզոր մի մեծ բանակ է, 45-50 հազար այսօր ուսուցիչ ունենք Հայաստանի Հանրապետությունում, և շատ լավ ուսուցիչներ կան, որոնք կարող են աշխատել ավակ դպրոցում, և ավակ դպրոցի շատ ուսուցիչներ, նորաստեղծ ավակների, նորից եմ ասում, իրենց կամքով հեռացել են կամ խնդրել են, որպեսզի իրենք մնան հիմնական դպրոցում, և մրցույթների արդյունքում դպրոցներ են մտել բավականին լավ ուսուցիչներ, դպրոցներ են մտել դասախոսներ համասարանից, մանկավարժական համասարանից, և նաև գիտնական ուսուցիչներ են այսօր դպրոց մտել։ Շնորհակալություն։ Այստեղ ներկա են ավակ դպրոցի աշակերտները, և համապատասխան ուզում եմ ձեր կարծիքը իմանալ։ Խնդրեմ։ Ես Մարտան եմ, 15 տարեկան եմ, սովորում եմ այդ ավակ դպրոցում։ Ես իմ դպրոցում ոչինչի դժգոհ չեմ։ Գոհ ես ամեն ինչի։ Կա որևէ մեկը, որ դժգոհ լինի։ Ես երջանիկ եմ, որ ընդունվել եմ այնտեղ, որովհետև ինչ որ անում եմ, հիմա իմ ապագայի համար եմ անում, ու համոզված եմ նրա մեջ, որ հետո կընդունվեմ լավ տեղ, ու հիմա կառուցում եմ ապագան իսկապես լավ դպրոց։ Դպրոցը տալիս է այդ բոլոր գիտելիքները, դե դու պարապում ես էլի բացի դրանից։ Չէ, ես չեմ պարապում, դպրոցը բոլոր գիտելիքները տալիս է։ Այստեղից բան կարծիք հնչեց, որ սուտ է։ Ես 100%-ով ուզում եմ վստահեցնել, որ այն, ինչ որ ես ասում եմ, բացարձակ ճշմարտություն է, ու ես չեմ պարապում դրսում բացի դպրոցից, ես միայն սովորում եմ այ բավակ դպրոցում, որը ինձ գիտելիքների հսկայական պաշար է տալիս, ու նաև բացի դրանից շատ մեծ արժեքներ էին մեջ հաստատում։ Ես ուզում եմ ասեմ, որ շատ դժգոհ եմ կրթական համակարգից, որովհետև օրինակ ինչպես կբացատրեք, երբ որ 15-16 տարեկան երեխեքը, ովքեր ինքնահաստատման տարիքում են գտնվում, հավաքվում են մի տեղում, ու ամեն մեկը ուզում է ինչ-որ ինքնահաստատվի ինքը, ու այնպեսի բաներ են անում, որ կրթական համակարգին բոլորովին դեմ ընդհանրապես չեն նպաստում դրան, իրենք չեն սովորում ու խանգարում են նաև սովորողներին։ Ամեն մեկը նաև այն փաստը, որ ուսուցիչները, բոլոր նոր ավարտած ուսուցիչները գալիս են ավակ դպրոցում դասավանդում են, ու չեն տալիս են գիտելիքները, իսկ այն հաստատված ուսուցիչները, որ ասենք իրանք տարիքով մեծ են, ունեն բավականին մեծ փորձ, ուսուցանում են, չգիտեմ, հիմնական դպրոցներում։ Ես կուզեի այդ հարցը փոխեիք դուք, որովհետև
նոր ավարտած ուսուցիչները ջահել 20-22 տարեկան համարյա մեր տարիքի ուսուցիչները չեն կարա մեզ են գիտելիքները տան, որ մենք պետք է ամփոփենք համաշխարհը։ Շնորհակալություն։ Հիմա երկու բան խառնում ենք։ Մենք խոսում ենք գաղափարի մասին, արդյոք լավ է թե վատ, ավագ դպրոցը, եւ ես միանշանակ կողմ եմ, որ այո, դա ճիշտ գաղափար եւ ճիշտ ուղով են գնում, բայց հիմա մենք փորձում ենք գտնել կոնկրետ ինչ-որ օրինակներ չկայացած կամ վատ արարքների եւ դրանով գնահատական կազմել ամբողջ համակարգի մասին, ես դրան կողմ չեմ։ Եթե մենք իրականում խոսանք, այսինքն ըստ իս, որտեղ մի քիչ դժվար կլինի համատել նաև պետական քաղաքականությունը, ի վերջո մենք ոչ պետական դպրոց ենք, բայց ըստ իս հիմնական խնդիրը այսօր, որ դպրոցները ունեն, դա հասարակության մեջ է, ոչ թե դպրոցներում, որտեղ հասարակությունը այսօր որքանով է պատրաստ կրթությունը դիտել որպես արժեք, որքանով պատրաստ է ինքը գնալ այդ կրթության համար, այսինքն որքանով այսօր երեխաները եւ ծնողները գնում են այդ դպրոց, որպեսզի ստանան իրոք կանաչ ճանապարհ երեխայի ապագայի համար, այլ ոչ թե ժամանակի կամ մոդային հետևելու համար։ Սա ըստ իս ամենակարևորն է, եւ երբ որ մենք խոսում ենք, որ, չգիտեմ, դպրոցում գնում են կրկնուսուցների կամ ուսուցիչները զբաղվում են այլ գործով կամ շատ երիտասարդ են, ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որ դա այդպես չէ։ Մենք ունենք փայլուն ուսուցիչներ, որոնք երիտասարդ են, և այսօր հայտնվել են դպրոցում ոչ թե այն բանի համար, որ այլ տեղ չունեին գնալու, այլ որովհետև դպրոցին նման մարդիկ պետք են։ Եվ մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի իրենք գան այդտեղ։ Ընդհանրապես մենք գտնում ենք, որ ուսուցիչը երկրում պետք է լինի թիվ 1 մարդը։ Ինքը պետք է հարգված լինի, որովհետև մենք իրեն ենք վստահել մեր ապագան, մեր երեխաներին, ավելի թագ բան չունենք։ Եվ եթե ավարտել, մի հատ ասի ձեր ուսուցիչները մեր մանկավարժական համալսարանն են ավարտել։ Չէ, մեր ուսուցիչները մենք ունենք 50 ուսուցիչ, 50 ուսուցիչից մոտավորապես 65%-ը վերապատրաստվել են, աշխատել են եւ ավարտել են նաեւ արտասահմանում, արտերկրում։ Բայց շատ կարեւոր պայման է այստեղ, որտեղ մենք ավակ դպրոցի մասին ենք խոսում, բայց օրինակ չափանիշներ ունենք նույն լիցենզավորման կարգում, որ օրինակ 80% ուսուցիչների պետք է լինի հիմնական աշխատող։ Բայց դա նշանակում է, որ օրինակի համար գիտարի ուսուցիչը պետք է նաև ֆիզիկա դասավանդի եւ ֆիզկուլտուրա, որտեղ այլ ձևով չի լինում։ Բայց ըստ մեզ, եւ դա աշխարհի փորձն է, ավագ դպրոցում պետք է դասավանդեն ուսուցիչներ, որոնք ոչ միայն գիտելիք տեսական ունեն, այլ այսօր այդ առարկայի կրիչներն են։ Եվ դա շատ կարեւոր է, որպեսզի մարդը ոչ թե նայենք իր տարիքին երիտասարդ, չէ, պետք է երիտասարդ լինի հոգով, բայց ոչ իր անձնագրով, բայց ինքը պետք է կրիչը լինի գիտելիքի այսօր եւ դրա փորձարկողը լինի, որտեղ շատ արագ է գիտությունը փոխվում։ Նույնիսկ մենք խոսում ենք հիմա դասագրքերից եւ այլն, հա, մեր դպրոցում մենք դասագրքերը թարգմանել ենք մի մասը։ Ձեռք ենք բերել հեղինակային իրավունքներ եւ թարգմանել ենք։ Բայց դասագիրքը, կենսաբանության դասագիրքը 1 տարի հետո հնանում է։ Եվ եթե ուսուցիչը կարող է, չի դրա, Սարգսյանը ասաց դասագրքերի, որը հիմքն է ուսուցման, այ իրենք թարգմանել են իրենց համար եւ համապատասխան արդյունք են ստանում։ Իսկ պետական դպրոցներում ինչ պետական դպրոցների 12-րդ դասարանի դասագրքերը նոր են։ Եվ այսօր մենք չունենք դժգոհություն 12-րդ դասարանի դասագրքերի, եւ ես պետք է ասեմ, որ այսօր դասագիրքը միակ աղբյուրը չէ գիտելիքի։ Եվ նույն այբում միայն դասագրքերով դասագրքերից չեն օգտվում, եւ իրենց ծրագիրը հնարավորություն է տալու օգտվելու տարբեր աղբյուրներից։ Եվ այսօր առանց դասագրքի կարելի է ուրիշ աղբյուրներից օգտվել։ Չունենք այսօր չէ, բացի դրանից, դասագիրքները որ տալիս են երեխաներին, ասում ենք ու այստեղից պիտի այս շրջանակում պիտի երեխաները ազատ են եւ թեմարանների մեջ եւ բարարանների մեջ։ Այստեղ նստած է դասատու, որը ուզում է իր կարծիք արտահայտել։ Աշխատում եմ Արմավիր քաղաքի թիվ 4 ավագ դպրոցում, ասեմ, որ ի սկզբանե միանշանակ համամիտ եմ Տիկին Բաշյանի հնչեցրած ցանկացած կարծիքի հետ, որ իրականում այո, ոչ մի քայլ չարվեց այդ գեղեցիկ գրվածը իրականացնելու համար, ու այնուհետեւ անդրադառնամ հնչեցվեց, թե հասարակությունը չի ուզում կրթված ծերունդ ունենալու, եթե հասարակությունը տեղեկացված լինի, թե իրենից ինչ է ներկայացնում առհասարակ ավագ դպրոցը, այնպես արագ ներխուժեց մեր առօրյա, որ նույնիսկ որևիցե մեկը չհասկացավ, թե ինչ կատարվեց։ Ինչո՞ւ է նաև դասատուները։ Ոչ բոլոր դասատուները։ Եվ 3 շաբաթյա այդ ուսուցիչների վերապատրաստումը չի նշանակում, որ ուսուցիչը ամբողջովին պատրաստ էր ավագ դպրոց մտնելու։ Այնուհետև մենք հավաքեցինք ամբողջ հասուն մի տարիքի աշակերտական շրջանակ, բերեցինք ավագ դպրոց։ Նաև նշենք, որ մենք ունենք աշակերտների թվով վճարվելու խնդիրը, դա իր խնդիրը, որ մենք ցանկացած մեկին ընդունեցինք ավագ դպրոց, իսկ ավագ դպրոցի հոսկային դասարաններում պետք է սովորեին միայն համապատասխան աշակերտներ, որոնք իրոք հասկանում էին, թե ինչ է իր հոսկային ուսուցումը իրենից ներկայացնում։ Դպրոցական կրթությունը դա հիմքն է
հիմքն է ապագա կադրերի, հիմքն է ապագա խելոք կադրերի, հիմքն է դաստիարակված եւ բազմակողմանի քաղաքացի ձևավորելու ուսուցչի սոցիալական քաղաքական դիրքը պետք է անպայման բարձրացվի։ Միայն այդ դեպքում հասարակությունը ուղված կլինի դպրոցական համակարգին։ Եկեք մենք բոլորս աջակցենք, որպեսզի իրոք մեր կրթությունը լինի բարձրորակ։ Շնորհակալություն։ Նախագծի